փոքր տարիքից միշտ սպորտային եմ եղել, սպորտի մեջ եղել եմ։ Մինչև պատերազմյան Արցախում կար ձիարշավարան, շատ էի սիրում։ Սիրում եմ արևայրուք, սիրում եմ լողապ։ Հաշվի առնելու մասնագիտական նրբությունները, աշխատավայրում պետք է լինել լուրջ, չոր, պետք եղած դեպքում արդեն խենթ, անմիջական, իսկ առօրյա կյանքում ավելի խենթ ու կրեատիվ։ Ողջույն։ Առանց հանգստի աշխատանքը կոչում չէ, այլ պատիժ ժամանակի սխալ պլանավորման համար։ Դե իսկ բոլոր նրանց, ովքեր այդ սխալը թույլ չեն տալիս, առաջարկում եմ հարմար տեղավորվեն և վայելեն երեկոն մեզ հետ։ Հեռուստա ուիքենդն է եթերում, ես Իրինա Հայրապետյան եմ, իսկ իմ այսօրվա հյուրը երիտասարդ, բայց արդեն փորձառու բժիշկ ռադիոլոգ Նարե Սարգսյանն է։ Նարե, ինչպես եք։ Շնորհակալություն, լավ եմ, դուք ինչպես եք։ Լավ, առաջարկում եմ զրույցը սկսենք հենց միանգամից ուիքենդից, որն է ձեր սովորական ուիքենդի մոդելը, այսպես ասած։ Սովորաբար աշխատանքային շաբաթից հետո ուիքենդին շատ-շատ եմ սպասում, առաջինը քնի կարոտ եմ ունենում, սովորաբար երկար քնում եմ։ Ինչպես բոլոր բժիշկները։ Սովորաբար երկար քնում եմ, հետո նախաճաշում եմ ընկերներիս հետ, Ստեփանակերտի լավ տեսարանով, սիրուն տեսարանով ինչ-որ սրճարանում, սուրճի սառավության վայելում եմ ընկերներիս հետ, սրուցում ենք, շփվում, հետո քայլում, եթե եղանակը թույլ է տալիս, ու սովորաբար այս վերջերս լրիվ գարնանային միջավայր է, գարնանային եղանակ, քայլում, վայելում արևը, սպաղվում ինչ-որ ազնական հարցերով, որը որ չեմ հասցրել շաբաթվա ընթացքում աշխատանքիս պատճառով, փորձում եմ ուիքենդի օրերին աշխատանքի չգնալ, բայց ոչ միշտ է ստացվում, սովորաբար ինչ-որ մի քանի ժամով անպայման լինում եմ հիվանդանոցում, եթե ժամանակ եմ ունենում ու հիվանդանոց այդ ուիքենդին չեմ հաճախում, սովորաբար տանը ինչ-որ ֆիլմ եմ դիտում, ինչ-որ սերիալ եմ դիտում, փորձում եմ հանգստանալ։ Ինչ ֆիլմեր եք նախընտրում։ Նախընտրած ժանր չունեմ, նայում եմ վերջի դուրս եկած, Օսկար ստացած, բարձր աստղերով ֆիլմեր դիտեմ, նախընտրություն չունեմ, փորձում եմ ամենատարբեր ֆիլմեր դիտել սերիալներից։ Այսինքն արդեն ձևավորված կարծիքներին ֆիլմերի մասին։ Ահա, ձևավորված կարծիքներ ֆիլմերին դիտում եմ ու անպայման գնահատում եմ։ Հետո հաճախում եմ մարզասրահ, սովորաբար արդեն համարյա կեսօրվա ժամերին։ Համարյա կեսօրվա ժամերին հաճախում եմ մարզասրահ, մի քիչ մարզվում, հետո ժամը 7-ին պարտադիր այցելում եմ իմ յոգա պրակտիկային, այդ իմ մոտ ամփոփոխա։ Այսինքն երեկոյան։ Երեկոյան ժամը 7-ին։ Բայց սովորաբար առավոտյան ավելի էֆեկտիվ չի լինում յոգայով զբաղվելը։ Սովորաբար ավելի էֆեկտիվ է լինում, բայց տաք եղանակին պարապում ենք առավոտյան ժամը 6:45-7-ի կողմերը Ստեփանակերտի մարզադաշտում, միջայլոց ապրիլի կեսերից կսկսվի, բոլորին հրավիրում ենք երեկոյան կամ ընտանիքիս անդամների հետ, կամ էլ ընկերների հետ, կամ հիվանդանոցի ընկերների հետ, կամ ոչ հիվանդանոցային ընկերներից հետ։ Միևնույն է, ընկերուհիների հետ։ Ճիշտ հասկացա, որ ձեր հանգիստը նախընտրում եք անցկացնել հենց ընկերների միջավայրում։ Երևի հա, որովհետև տենց ավելի հանգստանում եմ, ընտանիքիս անդամների հետ էլ եմ սիրում, ուղղակի ոնց է, որ ամբողջ շաբաթ դու սենց տենց հանդիպում ես իրանց, շփվում ես, իսկ ընկերների հետ, քանի որ բոլորը աշխատում են, բոլորը զբաղված են, սովորաբար հանդիպելը իրանց հետ տացվում է ուիքենդից օրերին։ Նկարագրածս ուիքենդը շրջափակման մեջ լինելով է սենց, սովորաբար իմ ուիքենդները փորձում եմ քաղաքից դուրս լինել, լինում է Արցախի տարածք Ստեփանակերտից դուրս, բայց սովորաբար երկու օրով ուրբաթ աշխատանքից հետո շաբաթ կիրակի գնում եմ Երևան։ Հասցնում եք։ Հասցնում եմ, որ ուզում եք, լավ հասցնում եք։ Կամ Երևան, կամ Ռուսաստան, չգիտեմ, ոնց ստացվում։ Էլի այդ երկու օրով հասցնում եք հասցնել Ռուսաստան։ Դե ճիշտն ասած, մեր ճանապարհը ավտոմոբիլի ավելի երկար է, քան ինքնաթիռի ճանապարհը, իրականում որ ուզում ես, հասցնում ես։ Ուղղակի ես շրջափակման հետ կապված
Այդ իմ weekend-ների ձևը փոխվել է, հիմա ավելի հանգիստ, ավելի ոչ ճանապարհային weekend-ներ եմ անցկացնում հենց Ստեփանակերտում. Քչերը գիտեն, որ փոքր համարմին այս նրբիկ աղջնակը այն բժիշկներից է, որոնք ամբողջ պատերազմը անցկացրել են հիվանդանոցում իրենց բաժին առաջնագիծը պահելով. Նարե, չեմ ստիպելու, որ վերհիշեք այդ ժամանակահատվածը, ուղղակի ուզում եմ հարցնել, ինչպես փոխվեցիք այդ ընթացքում, ինչպես այդ շրջանը, պատերազմը վերափոխեց ձեզ. Իմ կարծիքով պատերազմը փոխեց բոլորիս, անկախ նրանից առաջնագծում էիր, բժիշկ էիր, անհանգստացող արցախցի էիր, ոչ մեկիս կյանքը այլևս նույնը չէ, անկեղծ ասած չեմ սիրում խոսել պատերազմի թեմայից, երևի չեմ ուզում վերհիշել այդ ամեն ինչը. Ձեր ընտրած մասնագիտությունը ամենապատասխանատուներից է։ Հետաքրքիր է, կրեատիվություն դրսևորելու հնարավորություններ տալիս է մասնագիտությունը։ Երևի հետ գնալով կընտրեի հենց բժշկականը ու կընտրեի հենց այս մասնագիտությունը, բավական սիրելով եմ գործս անում։ Փորձում եմ աշխատանքս անել լավատեսությամբ, փորձում եմ պացիենտների հետ շփվել մաքսիմալ պարզ, մաքսիմալ հասկանալի, սովորաբար մեր մասնագիտության բժշկական տերմինոլոգիայում շատ-շատ բառեր կան, որոնք որ բոլորի համար հասկանալի չեն։ Փորձում եմ նկարագրությունում, փորձում եմ բացատրել։ Կան չէ բժիշկներ, որ հատուկ հենց այդ բառերն են օգտագործում, որ ասես, սա ինչ է նշանակում, ինքներ քեզ բացատրի, ցույց տա, որ բայց որ հարցնեմ ինչ նշանակում, երևի բոլորն է կբացատրեն։ Ուղղակի հաշվի առնելով մեծ անհրաժեշտությունը միշտ չի ստացվում, որպեսզի մանրամասը բոլորին բացատրես։ Առաջարկում եմ ձեր սիրելի զբաղմունքներից խոսենք, դրանք բազմազան են ու բազմաբնույթ։ Երևի զբաղմունքներս ըստ եղանակների է տարվա։ Փոքր տարիքից միշտ սպորտային եմ եղել, սպորտի մեջ եղել եմ։ Սկզբից զբաղվում էի փոքր տարիքում, երևի ռուսերեն ասեմ, художественной гимнастикой։ Դրանից հետո սկսեցի զբաղվել մոտ 5-6 տարի բասկետբոլով։ Արդեն ավարտելու վրա դպրոցը, պարապմունքների հետ կապված մի վերջի տարին չէի հասցնում, բայց հիշում եմ ենք փոքր տարիքից, մասնակցում ենք տարբեր մրցույթների, գնում ենք Արցախից դուրս խմբով, հաղթանակներ ունենք, ունեմ մեդալներ։ Հետո արդեն ընդունվեցի համասարան, համասարանի ընթացքում մեր ֆիզկուլտուրան բավականին բազմաբնույթ էր, ըստ ընտրության էր։ Սկզբից ես ընտրել էի լող, մի տարի զբաղվում էի լողով, դրանից հետո արդեն, երբ որ արդեն մեր հիմնական ֆիզկուլտուրան վերջացել էր, զուգահեռ զբաղվում էի էլի բասկետբոլով այնտեղ, զուգահեռ հաճախում էի մարզասրահ, դրանից հետո համասարանի վերջի տարիներից սկսեցի զբաղվել ձմեռային սպորտաձևով, ասենց ասած սնոուբորդ է կոչվում, բավականի սիրեցի։ Հեշտ ստացվեց։ Ոչ, այդքան հեշտ չստացվեց, մանավանդ առաջի տարիներին ունեցա բավականին բարդ տրավմա, մոտ 2 տարի չզբաղվեցի էլ, բայց այս վերջերս մի 2-3 տարի է նորից արդեն զբաղվում եմ։ Համասարանի տարիներին ու մինչև հիմա զբաղվում եմ յոգայի պրակտիկայով, ինձ այն հանգստացնում է, չգիտեմ, ներդաշնակ է, ես իմ հետ ավելի ներդաշնակ եմ լինում։ Մինչ այդ այդպես չէր։ Մինչ այդ, ինչպես եւ ստումա բոլորս, շատ ավելի սպլչիվ ենք լինում, իսկ յոգայով ես զգում եմ, որ ես ավելի հանգիստ եմ, ավելի հասկացող, ավելի ներդաշնակ ինքս իմ հետ։ Մի պա մինչև պատերազմյան Արցախում կար ձիարշավարան,
շատ էի սիրում։ Երևանում փորձել էի մի քանի անգամ զբաղվել էի, շատ էր դուրս եկել։ Հետո նենց ստացվեց, որ արդեն տեղափոխվեցի Ստեփանակերտ Ամասյանից հետո, ու էլ հնարավորություն չկար զբաղվելու։ Նո հա, այդ իմ մինի վիկենդները շաբաթ-կիրակե, որ գնում էի Երևան, լինում էր, որ գնում էի Ձիարշավարան, բայց տենց իրարից հեռու ժամկետներով զբաղվել եմ, մի քիչ այդքան արդյունավետ չեմ։ Սերը միայն ձիերի հանդեպ է, թե բոլոր կենդանիներին եք սիրում։ Սերը բոլոր կենդանիների հանդեպ է, մենք տանը ունենք շունիկ, արդեն 6 տարեկան, շատ-շատ ենք սիրում։ Եվ ով է խնամում այդ շունիկի։ Շունիկին խնամում ենք բոլորով, սենց ասեմ, բլոկադայի պատճառով գնացել է Երևան ստուգման ու մնացել է բլոկադայում, ճիշտ ասած դեկտեմբերից մեր մոտ չէ, քուրիկս է խնամում, բայց զուգահեռ մենք էլ ենք քուրիկս էլ, մենք ընտանիքով բոլորով սիրում ենք, տատիկներով, տենց։ Իսկ հետո Արցախում սկսեցի աճախել Ձիարշավարան, զբաղվում էի մինչև պատերազմը, նույնիսկ վերջի օրերին զբաղմունքը կար, բայց արդեն պատերազմից հետո հաշվի առնելով առաջնագիծը, հիմա էլ չկա, ժամանակավորապես թողեցի, բայց վստահ եմ, որ ժամանակավորապես, որովհետև շատ եմ սիրում, ինձ թվում է հենց առաջին հնարավորության դեպքում նորից կվերսկսեմ պարապմունքները։ Շրջափակման ընթացքում ինչ-որ նոր զբաղմունք առաջացել է։ Ճիշտն ասած, երևի գործս է ավելացել, աշխատանքս է ավելացել։ Ազատ ժամանակ։ Ազատ ժամանակս է քչացել։ Սկսեցի ավելի շատ քայլել։ Աշխատանքս բավականին մեծ ծավալ ունի, ճիշտն ասած, Ստեփանակերտում գտնվելիս իմ աշխատանքը չի պակասում, ու օրվա մեծ ժամանակահատվածը տրամադրում եմ հենց աշխատանքից։ Մնացած արդեն ազատ ժամանակս փորձում եմ բաշխել քայլելուն, ֆիլմ դիտելուն, ընտանիքիս անդամների ընկերներից հետ շփվելուն, մարզասրահում անցկացնելուն, յոգային։ Եվ միևնույն է, քնելուն շատ քիչ ժամանակ եք արդեն հատկացնում։ Չի ստացվում շատ ժամանակ։ Շատ ժամանակ չի ստացվում։ Չէ։ Բայց մեծ ցանկություն կա։ Շրջագայությունը մեր աշխարհայացքի ձևավորման գործում մեծ դեր է ունենում, եւ ինչքան շատ մշակույթների ենք ծանոթանում, այնքան շատ ենք հարստանում։ Ինձ թվում է, բոլորի կյանքում պետք է շրջագայություն լինի, որովհետեւ մարդուն մարդու զարգացման մեջ շատ մեծ դեր ունի։ Սկսեցի շրջագայությունը հենց մասնագիտական կոնֆերանսներով, վերապատրաստումներով, շատ երկրներում չեմ եղել, ուղղակի եղել եմ նույն երկրում մի քանի անգամ, որ կապված մասնագիտական, անձնական հարցերով։ Սա նաև պայմանավորված է նրանով, որ հավանել եք այդ երկիրը, մշակույթը, և ցանկացեք նաև որպես հանգիստ այնտեղ այցելել Երևան։ Հա, մասնավորապես Ռուսաստանի Սանկտպետերբուրգը, որը որ շատ-շատ եմ սիրում, շատ կոնֆերանսների եմ մասնակցել Սանկտպետերբուրգում վերապատրաստման կուրսերի, Մոսկվայում եմ շատ լինում, ամառը սովորաբար ընտանիքիս անդամի հետ, ամընկերների հետ լինում եմ, այցելում անպայման ծով, սիրում եմ արևայրուք, սիրում եմ լողա, լողապ, վերջին երկիրը, որ եղել եմ մինչև բլոկադան, մեր դա եղել է Պրագան ու Վիեննան, շատ հավանել եմ, իրականում կարճ ժամանակով ենք եղել ընկերներով, ու պատահական կազմակերպած մինի արձակուրդեր, մոտ 4 օրով ենք եղել, բայց հասցրել ենք ինչ-որ բաներ տեսնել, անպայման կվերադառնանք այնտեղ, իմ կարծիքով։ Բլոկադայի պատճառով նախատեսված 2 ճամփորդություն չի ստացվել։ Հույս ունեմ, որ այս ամեն ինչը շուտ կավարտվի, ու բոլորս կազմակերպենք մեր պլանավորած հանգիստը, գործումները, չգիտեմ։ Հուսանք, որ հենց այդպես էլ կլինի, բայց ձեր պատասխաններից մի տեսակ շփոթմունքի մեջ ընկա, որովհետև չեմ կարողանում հասկանալ, ձմեռային սեզոնի զբաղմունքներն եք ավելի շատ սիրում, թե ամառային։ Ամենաշատը սիրում եմ ձմեռը,
ըստ դրա ամենաշատը սիրում եմ ձմեռային սպորտաձևերը, այս պահին իմ ամենասիրած սպորտաձևը երևի հենց սնոուբորդն է, որը որ այս տարի չստացվեց, Այնքան նույնիսկ վնասվածքից հետո նորից փորձեցի։ Նորից ավելի լավ ստացվեց ու չգիտեմ, այս տարի չստացվեց, որովհետև ձմեռը անցկացրինք այստեղ, իսկ այստեղ չունենք սպորտաձևը։ Լավ էլ ձմեռ չունեցանք այս անգամ։ Ահա, լավ էլ ձմեռ չունեցանք։ Ինչքան չոր ու կարծրացած է մասնագիտությունը, դա այնքան խենթ ու վառ է կյանքդ։ Այս երկու նարեները իրար հետ հաշտոհամերաշխ են, ոչ մեկին չի ճնշում, հաշտոհամերաշխապում են։ Յոգայի շնորհիվ երևի, չէ՞։ Ինչ որ չափով, այո, աշխատանքի վայրում փորձում եմ լինել պատասխանատու, ձեր ասած կոպիտ, չգիտեմ, այդքան էլ կոպիտ չեմ իրականում, չոր, հաշվի առնելու մասնագիտական նրբությունները, երևի հենց աշխատավայրում պետք է լինել լուրջ, չոր, պետք եղած դեպքում արդեն խենթ, անմիջական, իսկ առօրյա կյանքում ավելի խենթ ու կրեատիվ։ Նարե, ինչպես եք ձեր օրը շարունակելու մեր նկարահանումից հետո։ Մնում եմ միայն յոգայի պարապմունքս։ Յոգայի պարապմունքը վերջացնեմ, հետո կսրճեմ ընկերներիս հետ երևի։ Սուրճով սկսում եք վիքենդը, սուրճով էլ ավարտում։ Սովորաբար հենց տենց էլ օրերը սկսվում ու վերջանում են։ Շատ լավ, շնորհակալություն Նարե մեզ հյուրընկալվելու համար։ Ձեզ եմ շնորհակալ, ձեզ էլ լավ օր։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այս անգամ բացահայտում էինք Նարե Սարգսյանին։ Ձեզ էլ հետաքրքիր ու հաճելի հանգստյան օրեր։